Կեցարգու պարոն նախագահ, կրկին ողջունում եմ ձեզ և ձեր պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում։ Կարծում եմ շատ կարևոր զրույց ունեցանք և քննարկեցինք մեր երկոմ ուրակարգի և միջազգային տարածաշրջանային ուրակարգի շատ հարցեր։ Եգիպտոսը մեզ համար վստահելի գործընկեր է միջազգային ասպարեզում և թույլ տվեք համոզմունք հայտնել, որ այդ վստահությունը այլ ավելի կխորանա ձեր այս պատմական այցի արդյունքներով, որովհետև դուք Եգիպտոսի առաջին ղեկավարն եք։ Եվ կարելի է այդ միջկառավարական հանձնաժողովի նիստերը գումարել հնարավորինս շուտ և մոտ ժամանակահատվածներում։ Assalamu alaikum.